Ցանկացած կնոջ համար առաջնային է տղամարդու վերաբերմունքը, խոսքը և այդ խոսքի կշիռը։ Երբ կինը հանդիպում է նման տղամարդու, հավատացնում եմ, որ նա ինքն իր կամքով հնազանդվում է նրան, իր ամբողջ էությամբ։ Կարող ես վստահ լինել, որ տղամարդու զգացմունքները շատ խորն ու անկեղծ են, երբ նա անում է ամեն ինչ, ինչ իրենից կախված է, որպեսզի քեզ հեռու պահի ցավից։ Սիրող տղամարդու համար կարևոր է, որ ոչ ինքը, ոչ ինչ-որ ուրիշ մեկը, նույնիսկ անկախ կամքից, քեզ չնեղացնի։ Ցավոք, կան նաև տղամարդկանց և կանանց այն տեսակը, որ ոչ նրանց խոսքը քաշ ունի, ոչ էլ նրանց հոգին։